Տիգրան Մեծ Պողոտայի Մայթեզերը Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու հարևանությամբ պաստառապատ է, առաջիկայում Մայթին կանգնած կլինեն մոտ 1 տասնյակ տաղավարներ։ Քաղաքապետարանը անցած տարի մրցույթ է հայտարարել, հաղթողը պարտավոր է բարեկարգել Տիգրան Մեծ 19.1 հասցեում գտնվող հողամասի հարակից տարածքները։ Հենց այդ հարակից տարածքում կկառուցվեն 6 տաղավարները։ Նախագիծն իրականացնելու համար մրցույթը հաղթած Միրաժ 2020 ընկերությունը 30 միլիոն դրամ կներդնի։ Բացի այդ, հաղթողը պարտավորվում է նաև 60,000 դոլարի ներդրում ուղղել Երևանի զարգացմանը կամ Օղակաձև այգու 6-րդ հատվածի բարեկարգմանը։ Բացի այդ, հաղթող ճանաչված ընկերությունը պարտավորություն է ստանձնել հողամասի 10-30% տրամադրել փողոցային առևտրականներին անհատույց օգտագործման համար։ Կառուցվելու է այսպես բաց տաղավարներ, այս վերնիսաժի նման, որտեղ հուշանվերներ ավաճառվելու, այդ հատվածը ըստ էության կանոնակարգվելու է, որ մարդիկ Մայթին փողոցում չվաճառեն։ Կառուցապատման իրավունքի ժամկետը 5 տարի է, տարեկան վճարը 1.8 միլիոն դրամ։ Պայմանագրում հատուկ նշված է տրամադրվող հողամասի եւ նրանում կառուցված շենք շինությունների սեփականատերը Երևան համայնքն է։ Այնտեղ, քանի որ Մայթը շատ լայն է, այնտեղ մարդկանց անցու դարձը չի տուժելու, ու ըստ էության այդ մասը կկանոնակարգվի, կսիրունանա, կդառնա նորմալ համ հուշանվերների վաճառքի տեղ։ Մայթը քայլելու համար է ինչքան լայն, այնքան լավ, հակադարձում է Երևանի ավականու լույս խմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանը։ Քաղաքապետարանի այս քայլն էլ բնորոշում է Մայթի զավթում։ Հիմա ամենտեղ տաղավար դնելով չէ, այդպես եկեք գնանք հանրապետության հրապարակ, բավականին լայն Մայթեր կան։ Հիմա մի ամիս էլ վրան տեղադրվեց, ինչ եղավ։ Դե եկեք այդ հատվածում ամբողջությամբ տաղավարներ կառուցենք։ Ես կարծում եմ դա ճիշտ մոտեցում չէ։ Եթե քաղաքի տարբեր հատվածներում Մայթերն ազատագրվում են, այս հատվածը բացառություն չպետք է լինի, պնդում է Խաժակյանը։ Հիշում է 2012-ը, երբ տաղավարներից մաքրվեց Աբովյան փողոցը, նաև նախորդ 2 տարիների ակտիվ ապամոնտաժումները։ Խաժակյանի խոսքով սա հետնահանջ է։ Քաղաքապետարանի տեղեկատվության և հասարակայնության վարչության պետ Յոսիֆ Կուբատյանը հորդորում է իրողությունները տարբերակել։ Առաջին հերթին ապամոնտաժում էին այն կրպակներն ու տաղավարները, որոնք որևիցե օրինական հիմք չունեն, այսինքն բացառապես ապօրին են տեղադրված, առաջին հերթին ապամոնտաժվել են դրանք, հետո ապամոնտաժվել են որոշ դեպքերում այն բաները, որոնք Մայթին տեղադրված խոչընդոտում են մարդկանց երթևեկը։ Տվյալ դեպքում մարդկանց երթևեկը չի խոչընդոտվում, կառուցապատողը ստանձնել է մեծ պարտավորություններ համայնքի նկատմամբ, ու փողոցային առևտրականները, որոնք այսպես թե այնպես այդ եկեղեցու դիմաց ինչ-որ բաներ վաճառում են, հիմա կվաճառեն ավելի նորմալ պայմաններում։ Հուշանվերների համար մենք ունենք քաղաքում բազմաթիվ այլ հատվածներ, որտեղ եթե տեղը չի երիկում կարելի է ընդլայնել, բայց ցանկացած տնտեսվարան գործունեություն համոզված եմ, որ պետք է լինի Մայթերի ձեռք։ Խնդիրներ չի կարող լինել, քաղաքապետարանում ուսումնասիրել, նորեն մրցույթ հայտարարել, վստահեցնում է Իոսիֆ Կուբատյանը։ Այս ամենին հակառակ Խաժակյանն էլ վստահեցնում է, առևտուրը սկսելուց հետո փողոցի այս հատվածում մարդկային խցանումներ են լինելու։ Այնտեղ, որտեղ անօրինական կերպով են նման բաներ արվում, անգամ դա չի կանխվում։ Հիմա, երբ սա իրենք են հենց թույլատրել, անելիքը հստակ չէ, անում են թող անեն, ի վերջո ոչինչ այսպես քարի վրա գրված չէ, բայց հերթական վնաս են հասցնում քաղաքին և քաղաքի տեսքին։ Քաղաքապետարանից հայտնում են, կառուցապատման իրավունքի ժամկետը 5 տարի է, և ըստ պայմանագրի ժամկետը լրանալուց հետո պայմանագիրը չերկարաձգելու դեպքում կառուցապատողը պարտավոր կլինի տաղավարներն ապամոնտաժել, տարածքը վերել նախկին տեսքի և հանձնել համայնքին։ Մուշեղի Սախանյան, Տիգրան Բաբայան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։